Արդեն 13 օր են Ազելի Ելբակյանի մոտ կորոնավիրուս է ախտորոշվել։ 5 օր Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցում մնալուց հետո տեղափոխվել է Ծաղկաձոր, բուժումը հյուրանոցային պայմաններում շարունակելու համար, քանի որ հիվանդությունը ընթանում է առանց բարդությունների։ Ամենասկզբում որևէ ախտանիշ չեմ ունեցել, ինձ սանգեր տեղյակ եմ պահել, որ ես կոնտակտավոր եմ համարվում, շփում եմ ունեցել մի անձի հետ, ու մոտ դրական թեստ է, և նայել այդ պահին տեղյակ եղել, որ իսկ վարակված է։ Առաջին 5 օրը ջերմություն եմ ունեցել բարձր, դեղամիջոց որպես այդպիսին ընդամենը ջերմիջեցնողներ, վիտամիններ, թուլությունս էր շատ, որը մինչև այդ պահը դեռ պահպանվում է, բայց ջերմությունը կարգավորվել է և շատ չի բարձրանում, մաքսիմում մինչև 37.1։ Հիվանդանոցում գտնվելու երկրորդ թե երրորդ օրն էր, համ ու հոտ բացարձակապես այլևս չէի զգում, նաև դժվարացել է շնչելը, բայց լրացուցիչ սարքերի և այլ կարիք չեմ ունեցել, բարեբախտաբար։ Նազելի Ելբակյանը երիտասարդ է, քրոնիկ հիվանդություններ չունի։ Առաջին 5 օրից հետո հիվանդության ընթացքի բարելավում է նկատվել, բայց որևէ հետևություն անել դժվարանում է, քանի որ փորձը ցույց է տվել, որ տարբեր մարդկանց մոտ հիվանդությունը տարբեր կերպ է դրսևորվում։ Պետք չէ շատ խոճապի մատնվել։ Ամեն դեպքում, այսպես այնպես, երբ որ հաստատվում է դրական գալիս թեստի պատասխանը, պետք է հոգեբանորեն պատրաստ լինել։ Առողջապահության նախարարի մամուլի խոսնակ Ալինա Նիկողոսյան ազատությանը փոխանցեց, որ հստակ վիճակագրություն չկա, թե փաստացի բուժվող ավելի քան 2000 հիվանդներից այս պահին քանիսն է բուժումը շարունակում հյուրանոցային պայմաններում, քանիսը հիվանդանոցում, քանի որ թվերը անընդհատ փոփոխման են ենթարկվում։ Նաև մարտակալային ֆոնդը չզբաղեցնելու համար, որովհետև փաստացի իրենք բուժման կարիք չունեն, ուղղակի պետք է լինեն մեր հսկողության տակ։ Բոլոր հյուրանոցներին կան կտրված բժիշկներ։ Նազելի Ելբակյանի հետ զրույցի ընթացքում էլ նրա հետ կապ հաստատեց բուժող բժիշկը։ Ալո։ Լավ եմ։ Չունեմ։ Ձեզ ուտ։